Բարի օր բոլորին, այսօր պատրաստում ենք կաղամբով կարկանդակներ։ Պատրաստելու համար տարայի մեջ լցնում ենք գոլ ջուրը, գոլ կաթը, շաքարավազը, խմորիչը, ալյուրը և խառնում ենք։ Խառնելուց հետո երեսը սննդաթաղանթով փակում ենք և թողնում ենք մոտ 15 րոպե։ Տասնհինգ րոպե անց վրան ավելացնում ենք ձեթը, աղը, ձուն, խառնում ենք և խառնելուց հետո ավելացնում ենք այնքան ալյուր, մինչև ստացվի ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը պատրաստ լինելուց հետո տարան ձեթով պատում ենք, խմոր դնում ենք տարայի մեջ, երեսը սնդաթաղանթով փակում ենք և մոտ 1 ժամով դնում ենք տաք տեղ, թողնում ենք բարձրանա։ Միջուկը պատրաստելու համար մեզ հարկավոր է մանր կտրատած սող, քերիչով անցկացրած գազար, կտրատած կաղամբ, աղ, սև պղպեղ, և ձեթ տապակելու համար։ Պատրաստելու համար նախ մարմանդ կրակով սոխը ձեթով տապակում ենք։ Սոխը տապակելուց հետո վրան ավելացնում ենք գազարը, կաղամբը, խառնում ենք և թողնում ենք մոտ 5 րոպե, որպեսզի լավ շոգեխաշվի։ Շոգե խաշվելու ընթացքում մոտ 2-3 անգամ խառնում ենք։ Երբ կաղամբը լավ փափկում է, վրան ավելացնում ենք աղը, սև պղպեղը, խառնում ենք, թողնում ենք ևս 2 րոպե և վերցնում ենք գազաջախի վրայից։ Խմորը պատրաստ լինելուց հետո սեղանին մի փոքր ձեթ ենք քսում, խմորը տեղափոխում ենք սեղանին, բաժանում ենք մասերի և պատրաստում ենք փոքր գնդեր։ Գունդը ձեռքով մի փոքր բացում ենք, մեջտեղում դնում ենք կաղամբե միջուկը, տալիս ենք եռանկյունաձև տեսք, ջեռոցի տապակի մեջ դնում ենք գյուղաթուղթ և տեղափոխում ենք գյուղատխտի վրա։
Վերջացնելուց հետո վրաները քսում ենք հարած ծվի դեղնուցը, ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան և դնում ենք ջեռոց, թողնում ենք այնքան, մինչև գեղեցիկ կարմրելը։ Այսօրվա համեղ կաղամբով կարկանդակները արդեն պատրաստ են, փորձեք, հույսով եմ կհավանեք պատրաստման այս տարբերակը, իսկ այսօրվա համար այս քանը, ցտեսություն։